նա կարողացի որ դա կանխատեսում չի արդյունքների, այլ ընթացիկ իրավիճակի գնահատականն է։ Ստեղ հավակնությունների խնդիրն է գալի։ Կա հետազոտական, հետախուզական հարցում սոցիոլոգիայում, որը չի պահանջում լիարժեք 100%-անոց իրողությունը։ Նա ուղղակի որոշում է իրողություն ինչ վիճակում է գտնվում։ Հիմա մենք կարել ենք միած հետազոտություն, նախնական, ուրբաթ, շաբաթ, կիրակ անում ենք երկրորդը, 19-25-20-ին կանենք երրորդը։ Նոր միտումների գնահատականներով կորոշենք, թե վերջնական արդյունքները ոնց կլինեն։ Դրա համար մենք հիմա խուսափում ենք տար կանխատեսում։ Ընդհանուր կարելի է վիճակը գնահատել։ Եթե ասի այս վիճակում նման բան, ասում եմ, եթե վաղը լինի ընտրությունը ձանդում կտա, խնդրեմ չկա, այս կանն են որոշել, այս կանն է տալիս են։ Այսինքն ինքը հարցադրումներին, բայց եթե որ ասում եմ 3% սխալանք է, դա մի քիչ արդեն կասկածելի է դառնում, որովհետև 1450 ռեսպոնդենտ հարցվող 13 ընտրատարածքում տեսեք ինչ չի անում։ 100-110 հոգի անում, 120 հոգի անում ամեն ընտրատարածքում, դա բավականին շատ է։ Այդ դեպքում ինչի դուք հիշեցիք 2012-ին, ինչ էիք ուզում ակնարկել։ Ես նեմ ասել, որ ես չեմ ուզում գնահատել, նայեք թե ինքը ոնց է աշխատում, իր աշխատանքով էլ մոտեցեք նրան, ես է խնդիրը։ Դրա համար դուք նախնական տվյալներ այս բանի դրությամբ ինչ ունեք։ Նախնական տվյալ ունեմ, բայց նորից եմ ասում, իմ հարցվողների միայն 43%-ը կարծիք ունի, որը գնալու է մասնակցի ընտրությունների, 57%-ը դեռ կարծիք չունի։ Հիմա ես տվյալ տամ սխալ է լինելու։ Դրա համար ասում եմ, պայքարը ոնց է գնում, երկու հարթության վրա, վերևի հարթությունը ԲՀԿ-ն ու ՀՀԿ-ն են իրար ձայն հավաքելու հավակնություններն 50+1, երկրորդ հարկում հավակնում են 5-2-ից 5 կամ 6-րդ տեղ, որտեղ դաշինքները պետք է 7% հավաքեն։ Դաշինքները բարձրացնում են խնդիրը։ Երկու դաշինքի ձայնը դա 3 հատ կուսակցության ձայնն է գալու, հասկանում եք ինչ է դառնում։ Դրա համար հիմա շատ կարևոր է որոշել դաշինքներից որը կանցնի, որ դրանից որոշենք կուսակցություններից, որոնք կարող են անցնել եւ այլն։ Դրա համար երկրորդ հարցում մեզ համար շատ կարևոր է, երրորդը կլինի արդեն վերջնական, որ մենք կարողանանք մեր տվյալներից օգտվող կուսակցությունները, որոնք բավականին մի հոգի, մի կուսակցություն չի, մի քանիսն են, մենք արդեն հստակ իրենց պատկերը տանք, իրենց ինչ է սպասում եւ իրանք ինչ կարող են անել, այս մի շաբաթվա 10-օրվա ընթացքում մինչեւ ընտրությունները լինի։ Այս առաքելությունը մեր սոցիոմետրի։ Մենք նախորդ ասում ենք, նախորդ այդ 2012 թվականին 4-ը պատվիրատուն էինք, 2-ին ասեցինք՝ դուք պարտվում եք։ Ինձ իրանք բացահայտ, ասին ծախված է, իշխանամետ է, ընդդիմությունը չի բանանում եւ այլն, իրանք իրանց 1.5% հավաքեցին ու դուրս եկան։ Հիմա դրա համար ես չեմ ասում, երբ որ ես պայմանագիր եմ կնքում կամ պատվեր եմ կատարում, առաջիկ եթե իրավունք ունեմ հրապարակելու, թե ոչ, որտեղ տվյալը վճարողինն է, բայց քանի որ ես այն միջոցներով եմ անում, ես իրավունք ունեմ հրապարակել ցանկացած։ Հիմա 44%-ը, որ հարցրել եք, խնդրենք իրենց կարծիքը ներկայացնել, բայց նկատի ունենալով, որ մնացածը դեռ դրա համար ես չեմ ասում, ասում եմ, առաջի վերևի հարցության մեջ ՀՀԿ-ն ԲՀԿ-ն են պայքարում, տարբերությունը մեծ չի, ընդդեմ 100%-անոց ձայնով, 50%-անոց, 25%-անոց օրգումարում ենք, բայց բարոյական հաղթանակը ՀՀԿ-ի մոտ է, որտեղ հավատում են, որ նա կհաղթի, նա կլինի մեծ ամասնություն։ Ձեն հոգեբանական բանկ, ուտատավողների վրա այդ հոգեբանական գերակայությունը բավականին ազդեցիկ է։ Մի տվյալ բերեմ, ձեզ դուք հասկանաք, բանը որն է։ Ում կտա ձեր ձայնը պատգամավոր ընտրելուց համար։ Ուրեմն առաջի տեղը լինի կրթված, երկրորդը լինի հեղինակավոր, ընդդեմ հեղինակավորի տակ հասկանում են 3 բան։ Պաշտոնյա 3%, 155%, հեղինակություն 13%, այսինքն լինի ճանաչված։ Ուրեմն մոտավորապես 20%-ի համար շատ կարևոր է, թե այդ մարդը իրանից ինչ է ներկայացնում, ով որ մի քիչ խնդիր ունի, լինի հարուստ, ով որ կապի խնդիր ունի, լինի հեղինակություն, հասկանում եք ինչ եմ ասում։ Երրորդ տեղը լինի հասուն տարիքի, որտեղ ջահելները ասում են, մեզ չեն հասկանա,
ընդիմադիր ուսակցիան անդամին, որտեղ իշխանական ասում է պաշտպանելու է պետությունը, իշխանության շահերը, այլ ոչ թե իմ։ Դրա համար 4-րդ տեղը պաշտպանելու է իշխանության շահերը, միասեք պետությունը։ Նույն իշխանության շահերը, հա։ Լինի տեղացի, այդ 5-րդ կետնա, եւ լինի արական սեռի ներկայացուցիչ, ես էլ մարտի 8-ին ներկայացան, որտեղ կանած ավել այնքան էլ չեմ տեսնում որպես պատգամավոր ազգային ժողովուրդ։ Սերը, սեր ուրեմն 6%-ը գտնում է, որ արական լինի, 1.5%-ը իգական։